Շնորհակալություն, պարոն Աղաջանյան, ես իդեպ ճշգրտման նպատակով ձեր գործընկերներից Հակոբ Արշակյանին մեկ անգամ էի հարց տվել, որտեղ ինքը պաստառով աջակցում էր Նավալնին։ 5 չէ, 1, եթե այդպիսի տպավորությունը առաջանում մեկ հարցս 5-ի, քավլիցի։ Եկեք այսպես ձևակերպեմ, ես ինքս իրավական ոլորտի մասնագիտացում ունեմ։ Հետևաբար հարցս չնայած արտաքին հարաբերությունների տիրույթում է գտնվում, բայց բխելու է իրավական որոշակի հարցադրումներից։ Ցեղասպանության ճանաչման վերաբերյալ Գեղամը Մանուկյան հարց հնչեցրեց։ Բայց դուք նաև հայ-թուրքական հարաբերությունների վերաբերյալ չնայած տարբեր ողող դիրքորոշում արտահայտեցիք, բայց նաև նշեցիք առանց նախապայմանների հարաբերությունների հնարավոր կառուցման մասին։ Սահմանադրական դատարանը ՍԴՎ 850 որոշմամբ, հայ-թուրքական պրոտոկոլի, կարելի ասել, վերաբերյալ որոշմամբ, ըստ էության հղում տալով Հայաստանի Հանրապետության Սահմանության նախաբանին, ինչպես նաև անկախության հռչակագրին, հենց ցեղասպանության վերաբերյալ դրույթներ առաջ քաշել, այն իմաստով, որ չի կարող այդ արձանագրությունները ի հաշիվ լինել ցեղասպանության ճանաչման գործի։ Հիմա եթե բառացի այսպես ընկալենք, կարելի ասել, որոշակիորեն անուղակի նախապայման դա հանդիսանում է։ Հիմա դուք ինչպես եք դա պատկերացնում։ Մեր կողմից, այո, որ այսինքն հարաբերությունների տեսանկյունից նույնիսկ հայ-թուրքական ցեղասպանության ճանաչման օրակարգը որևէ կերպ չի կարող լինել ի հաշիվ դրա։ Սա նաև ի դեպ հենց 2010 թվականին բողոքի ակցիաների կամ ցույցերի այսպես ձևակերպենք առիթներից մեկն էր, որ հարաբերությունները չլինեն ի հաշիվ դրա։ Մյուս հանգամանքը, որ ուզում եմ բարձրացնեմ, ի վերջո մենք խոսում ենք Թուրքիայի և Ադրբեջանի կողմից միջազգային հանցագործությունների հասնող մակարդակի արարքների մասին 44-օրյա պատերազմի ժամանակ։ Դրա վերաբերյալ արդյոք գտնում եք, որ հանձնաժողովը կոնկրետ գործողություններ ևս պետք է բարձրացնի միջազգային իրավական իմաստով։ Երկրորդ հարցից սկսեմ, այո, միանշանակ հանձնաժողովը պետք է ակտիվորեն ներգրավված լինի այդ գործընթացներում, համագործակցելով նաև մարդու իրավունքների եվրոպական դատարանում Հայաստանի գրասենյակի ներկայացուցչության հետ, որը բավականին մեծածավալ աշխատանք է իրականացնել, այդ թվում նաև մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակի հետ համատեղ։ Ինչ վերաբերվում է Սահմանադրական դատարանի կողմից համապատասխան դրույթին, որ Սահմանադրական դատարանի համապատասխան դրույթին, որին որ դուք հղում արեցիք, կարծում եմ, պարոն Վարդևանյան, այդ հարցի պատասխանը, որտեղ որպես մասնագետ դուք պետք է տաք, կարծոք դա սահմանափակում է Հայաստանի Հանրապետությանը դիվանագիտական կամ որևէ հարաբերություն հաստատելու Թուրքիայի հետ, և սա թերևս ամբողջությամբ իրավական հարթության հարց է։ Քաղաքական առումով ես կարծում եմ, որ մեկ օրվա ընթացքում մենք դիվանագիտական հարաբերություններ հաստատելու որևէ հնարավորություն չունենք Թուրքիայի հետ, հաշվի առնելով բոլոր այն խնդիրները և այն կնճիռները, որոնք որ առկա են դեռ մինչև 44-օրյա պատերազմից և առավելապես 44-օրյա պատերազմից հետո։ Խոսքը գնում է ինչ-որ որևէ մակարդակի երկխոսության մասին, որը կարծում եմ բխում է, այո, նաև Հայաստանի Հանրապետության շահերից։ Արձագանք։ Շնորհակալություն, ուզում էի նաև մեկ այսպես ռեպլիկով հարցադրում կատարել, արդյոք միայն եվրոպական դատարանն եք պատկերացնում, թե միջազգային իրավական այլ ացաններն են, օրինակ ՄԱԿ-ի արդարության դատարանի տեսանկյունից, և մյուս հարցադրումն էլ ի դեպ կրկին որոշակիորեն բարձրաձայնվեց հարցը, բայց դուք դիվանագիտական ծառայության վերաբերյալ ձեր կոնցեպտը, դա մերիտոկրատիայից բխողն է, այսինքն արեստավարժության սկզբունքից, որ դիվանագիտական ծառայության մեջ պետք է լինեն հենց նման մասնագիտացում ունեցողները, թե այլ տրամաբանության մեջ։ Ես հասկանում եմ նաև, որ այս հարցադրումը որոշակի շահերի բախում կարա առաջացնի, որովհետև դուք ևս փաստացի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահի թեկնածու եք, բայց այդ պրոֆիլավորումը չունեք։ Բայց բոլոր դեպքերում հետարքիր է հարցի պատասխանը։ Շնորհակալություն, մասնագիտացում նկատի ունեք դիվանագիտական դպրոցի։ Ես ըստ էության այդ հարցին կարծում եմ ինչ-որ չափով պատասխանեցի, խնդիրը կարծում եմ քաղաքական, արտաքին քաղաքական առաջնահերթություններից է կախված, այսինքն կախված նրանից, թե
X երկրում մեր դիվանագիտական կորպուսը ինչ առաջնահերթություններ եւ ինչ նպատակներ է սահմանել, դրանով պայմանավորված տվյալ երկրում պետք է որոշում կայացվի, արդյոք ավելի նպատակահարմար է քաղաքական կամ դիվանագիտական ավելի մեծ, ուրեմն, background ունեցող գործիչների, ուրեմն, ուղարկել։ Այսինքն կրկնում եմ, իրավիճակային է տվյալ հարցի վերաբերյալ իմ պատկերացումները եւ բնականաբար եւ ըստ էության մենք այսօր ունենք հենց այդ իրավիճակը, մեր դիվանագիտական կորպուսի մեծ մասը հենց դիվանագիտական դիվանագետներ են եւ երբ նշվում է, որ շարունակ նշանակվում են քաղաքական դեմքեր, եթե տոկոսային հարաբերակցությամբ նայենք, վստահաբար անհամեմատ փոքր տոկոս է կազմում քաղաքական